ողջունենք ձեզ Հիսուս Քրիստոսյանով, սիրելի քույրեր եղբայրներ, դերոջ խաղաղությունը լա ամենուդ վրա։ Եկեք ճիշտ է հոշչեք, եւ մենք ուրախ ենք, որ այս առիթ ունենք մեր դիրոջը քալ եւ բաշտել, եւ գուզեմ միանանք ամենիս, որ ոչ որ կարելի է, մեր նպատակը Տերը փառապանել այսօր, բաշտել է մեր Տերը, ամեն բանը առավել, որ փառավորվի Հիսուսի անունը, սիրելիներ։ Հալելույա, հալելույա, փառքը լա Տերոջը, փառքը լա Տերոջը, հալելույա, հալելույա, Տերոջ խաղաղությունը ամենուս վրա լա, որ միանանք բաշտամունքի մեջ եւ գրծածնուս չափ մեր Տերը փառապանենք, հալելույա, արժանի է մեր Տերը, միասին ասենք, արժանի ես Տեր բաշտամունքի, Tiroche park da vegna shanie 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 Alleluia Tiroche park da vegna shanie Tiroche park da vegna shanie Tiroche park da vegna shanie Yes, I'm
Հոսգեցած, գսենք, որ մենք ազատ ենք դեր մեզի ստրուկ և գերի անող մեղկեն, ազատ ենք ամեն վախիրեն, ազատ ենք ամեն դեր աշխարի պերած, ամեն չարիքեն, պարք ես դեր, ինչպես որ Հովանույի մեջ գսե, այսօր մենք Աստծո որդիներ ենք, և հայտնի չէ ինչ պիտի լանք, բայց գիտենք, Եվ որ ան հայտնվի, իրեն մեզ պիտի լանք, պարք ես դեր, մեր փրկչին անունով, հիմա և Հավիթյան, պարքը միայն քեզի է, ամեն։ Սիրելի քուրի եղբայրներ, ինչ մեզ օրհնություն և ինչ մեզ ուրախություն այս առավոտ նորեն իրարու է դլալ և այս պաշտամունքը ապրիլ իրարու է Աստծո Պարքին համար, Աստծո պարք ուզեմ տալ ձեզ ամեն մեկուն համար, որ հետևիք որ մեր պաշտամունքներուն և գնանք իրարու հետ լալ, իրարու վայլել այս պաշտամունքի ընթացքին մեջը, ուրեմն այս երեք շաբթի բացառիկ սերդողություն մը պիտի ունենանք, հետը սույր մը պիտի ունենամ, որ շատ հերու են աշխարհին ամենահերու դեղը, որ գրնա լալ Մոնտրիալեն, ուրեմն նազով եղբայրն է, որ մեր սերդողությունը պիտի բերե Զումի վրա, մեր ձի հետ եղեք, կապվեցեք մեր հետը նաև, Facebook-ի վրա նաև պիտի ըլլա, ուրեմն իրարու հետ ըլլանք այս բահին մեջ և բոլոր մնացած ժողովները, բադամյաց, երդասարտած, աղոտքի ժողովները, ամեն բան կշարնակի, բայց նույն ադեն սպասենք, անհամբերենք, որ բացվին ամեն բան և իրարու հետ եկեղեցին մեջ ըլլանք. Մի մորնան մեր դասանորդները բերելու, ուրեմն և մեր դասանորդները գպերենք, չենք բերեր, կանի որ Աստված պետք ունի, կամ եկեղեցին պետք ունի, գպերենք բարձապես, կանի որ գուզենք հնազանդիլ Աստծո խոսքին և գուզենք դերոջը ասել դեր, երբ իմ լումաները սկեզի գպերեմ, երբ իմ տրամը սկեզի գուդամ, մասմը իմ շահածը սկեզի գուդամ, մասմը օրհնությունները բուրում, երբ անոնց գուդամ, ադի դալով գտունիմ և գտավանիմ, որ ինչ որ ունիմ կեզմեի և ասի ընելով մենք դերը կպարավորենք և դերոչը անունը գմտազարենք, շարնագենք հավատարի մրլալ։ Եվ նաև գուզեն պատասխանել այս հարցումին, որ ձեզ մեջ շատերը գհարցնեն, բատվելի երբ եկեղեցիները պիտի բացին։ Ուրեմն այսօր չենք գիտեր, ով որ գուզե ձեզ ինսել, որ գիտե և այլն, բաշտոնական ձևով այսօր չենք գիտեր, բայց հավանաբար հաջորդ օրերուն մեջ պիտի գիտնանք, երբ եկեղեցիները պիտի բացվին և ինչ պայմաններուն մեջ եկեղեցիները պիտի բացվին։ Ձեր մեջը երկու տեսակ ժողովուրդ կա, կան որ հավատքի մեջ են, չեն վախնար, կան որ նույնիսկ որ վիրուսը գողություն չունի, ուրիշ նար մեծամասությունը, անցումը խումբեր են, որ շատ ու շատիր են, քիչ մը վախի մեջ են, քանի որ կարելի դժգարություն ունի առողջության մեջ, կամ իրենց տունը մեկը դժգարություն ունի առողջության մեջ, և մենք ամենիս իրարու հետ եկեղեցին ենք, նուր եկեղեցին ենք, ինչպես գիտենք, որ այս ամենը գրնանք իրարու հետ լալ, և ամենիս ուրախ և խաղաղ լալ, ուրեմն շատ բարձ է, եթե ասենք նե, կաց ըլանք, մի վախնանք, հավատքի մեջ եղեք, ամեն անոնք, որ գգասկածին, անոնք, որ վախի մեջ են, անոնք եկեղեցի մի չի կան, և եթե ասենք նե, վախի մեջ ըլանք, և այլան ամենոնք, որ հավատքի մեջ են, և չեն վախնար, անոնք մի չի կան, և ենք ուզենք, որ երբ Հարավարություն մեզի արդոնություն դա, որ հավատին ամենիս գրնանք իրարու հետ ըլլալ։ Եվ ինչ պետք է, որ ամենիս իրարու հետ ըլլալ, պետք է, որ բարձապես մենք ուշատիր ըլլանք ամեն վիճակով, ինչ որ մենք կրենք։ Եվ մենք մեր կալավելի օրինալի ըլլանք, կան թե աշխարհի մարդիկները, այս շաբաթ ցեզիսը խանութ մը մտա և քիչ ադեն վերջ անդրադարձա, որ գրեթե ամեն մարդ մասկ դրել էր, բացի ես և խոստովանեմ, որ կեշ ըսկացի, որ ուրիշները մասկ դրել են և ես չեմ տրած, անշուտ չեմ բախնար, բայց գիտենք, որ մասկը այսօր բավական ապահովություն ունի, ուրեմն անոր համար է, որ հիմա մասկ մը կա, որ միշտ կրբանս է, և երբ դեռ կնդնեմ, որ մոտ պիտի ելնանք իրար մեջ այդ մասկը գտնեմ, ուրեմն անոր համար պիտի խնդրեմ, որ թուք ձերվան ուշադիր ըլլակ, թուք ապահով եղեք, թուք հարկեք օրենքները ձեր բնելու մեջ, ձեր վայրերուն մեջ, որ թուք ապահով ըլլակ Մոնտրիալի մեջ,
Oradan termikani hayrur hoki gavol gvaradvigor oradan manavan chomedi amena partsr dyan e tsme mezamastuna chomedi gabrik ushatir yegek uremen anoramale vor yegeretsin patsvi guzen vor yer amenis pili havatin amenis lav olnak mermet chullav vor meg varag bazilla vor gna urishnamun varagel anoramar gavachen kuri yakhbarner kich manar hamperen Bidi patsvi moda denen yemek abahov lan kan ke viraru et gernan abril ye vayil ye çitsiken vor bizdik virus na gerna anhamaktyun perel uren meriye geretsin meçusu bir ki gise vor mek canjma gerna polor jaş avre uren ete merveçin mek hoki ga vor varanvaz ev ye geretsi ka ye ete mek hoki varanvaz ne nemikani anser anham bidi tarnaşat baner anoramal Ուշադիր լան հավատքով լան չի վախնան աբաով լան անոնք որ չեն վախնի գվախի մեջ են գուզեմ ասել ամեն բան բիդնեն որ դուք աբաով լան եւ անոնք որ քաչի մեջ են զորության մեջ են գուզեմ իսկապես խնդրել որ դուք առաջադրություն արեք որ ամեն ինչ իրար հետ գրնան դեկալ եւ ինչ որ այսօր մեզի գսվի ոչ թե մեզի վախցնելու համար բայց մեր աբաովության համար գրնան անոնք հարգել եւ գրնան ապրիլ եւ գրնան խաղաղ մտնոլորդի մեջ երբ պաշտամունքները իրար հետ բայլել աստո պարկին համար դերը օրդն է դերը զորացն է այսօրվա պատկամը հատուկ պատկամն է որ դերը ձեզ պիտի օրդն է նույնպես հետևյալն է ուրեմն ինչ ընթացքի մեջ գնանք որ մեր աղոթներու պատասխանը գրնանք ստանալ եւ ուզեմ պարտալ աստո պարապանության խումբին համար որ այսօր դեսակ եկեղեցին մեջ Եգան եւ բիդի գրնան իրարու հետ բաշտեցին դերը եւ իրարու հետ միապան ծեղովի որ պարապանությունը գարցանակվեցավ եւ ցեզի գրանցվի դերը օրդն է դերը զորացն է հավատքի մեջ եւ աղոտքի մեջ ընդանք իրարու հետ ուրեմն մեր հետ մնացեք մինչեր վեր դերը օրդն է Հալելույա պարքեստեր Հալելույա գսպասենք դեր քեզի Կսուր բոքինգ ուզենք դեր որ կա ամեն մեկը ուր որ է հիմա ամեն մեկ քուր եղբոր վրա իջնա զորությունով եւ մենք գաղութենք եւ գաղաչենք եւ գերքենք եւ գպաշտենք որ քսուր ոգի թվի ամեն մեկ ուր ասպահուր ուր որ է լան հալելույա Ստացված վերջին անցումերի Բապակում ենք հորդարարդ Եվ արարդ կետերի Թող տավի մեզ վրա Զորություն ներկայությամբ հպի մեզներ ծարավ է կեզ աչապ երկիրը մեր դուր զորություն ներկայությամբ հպի մեզներ ծարավ է կեզ աչապ երկիրը մեր այո դեր ծարավ ու կարոտ ենք Sana avone bolo supe tomarare nedate poco cere aiute tutta tutta questa sleve tutta questa a sleve tu sono
Ընտանիքը եկեղեցին ամեն բան ամեն նիսկեզի ձարավ ու գարոտ ենք Տեր ամեն վարգյան ձարավ ու գարոտ ենք գյանքի եւ անավելի գյանքի քեզի կսիրենք ամեն սրտով անոր համար հոսենք քեզ պաշտելու փարապանելու եւ մեծարելու Եվ քո հպումդ հիմա ըլա ամեն քուր եղբոր վրա որ գտիդե գլսե Հիսուսի անունով ամեն հալելույա Սիրելի եղբայր քույրեր Աստծո պարգ ուզեմ դալ այսօրվան համար այս բանին համար որուն մեջը գրնանք իրարու հետ Աստծո խոսքին մոդենալ եւ գրնանք իրարու հետ օրտնվել ինչպես ռադիո պրոգրամին մեջ գսեի 272 այն է որ խոսքը Աստծո հունդի մնման է որ մեր մեջ գուկա Գրնանալ որ խոսք մը գլսես եւ երկրորդ օրը նույն օրը կամ առաջին շաբաթը արդյունք չես տեսնար բայց ցեբե խոսքը իբրև հունդը որ Աստված երկինքեն կու մեջը գցանե եւ երբ կու մեջը գցանե կանչված ենք ուշադիրը լալ կանչված ենք հոգ դանե ինչպես հուն մը երբ խոտ գցանես պետք է չրես առաջին 2-3 շաբաթները պետք է չրես արև պետք ունի ճուր պետք ունի որ գրնա աջիլ բռնա եւ գեղեցիկ խոտ ունենաս քու բարդեզիդ մեջ եթե գուզենք որ մեր յանքերը չրեհեղ բարդեզի նման ըլլան նսել է թե Աստծո խոսքը որ մեզի գկարոզվի կամ գկարտանք պետք է կա մեր սրդերուն մեջ ծանվի եւ հետո համբերությամբ գանչված ենք սպասելու մինչեւ որ այդ խոսքը որ մեր մեջ եկավ մեզի շինե եւ հետո բդուները գրնանք վայելել եւ դեսնել մեր յանքերուն մեջ այսօր նույնը որ դերը սրդի սրանտրած է նույնը որ շատ տանգակին է ինձ համար եւ հաջող ասնույթը կարնեմ կանը որ գիտեմ որ աղոտքը միջոցն է որ դերը դված է որ մենք գրնանք օրտնվել եւ իբրև ծեր հովիվը ծեր օրտնությունը ինձ համար կարեւոր է ուզեմ որ օրտնվիք ոչ թե միան ծեր հոգեոր յանքին մեջ ոչ թե միան ծեր հարաբերությունը դերոջ հետ ոչ թե ամեն բան բադրաստ լավոր Քրիստոս երբ բիդիկա գրնանք երգինք երտալ իրեն հետը եւ հավիտենականությունը վայելել բայց դերը խոստումներ դված է այս աշխարհի համար օրտնության խոստումներ դերը դված է մեզի այս աշխարհի համար եւ ադորտություններ դար պապակս այն է որ գրնաս տուն ապրիլ վայելել ամեն ծևերով եւ գրնաս օրտնված սկալ դերոջը գոմեն քու յանքի ընթացքին մեջ անոր համար է որ շատ կարեւոր է մեզի համար որ մենք կգնանք հասկանալ միջոցը ծևը ինչպես պետք է անենք օրտնվելու ինչպես պետք է անենք որ կգնանք մեր յանքին մեջ հառաջ երտալ եւ ինչպես պետք է անենք որ մեր աղոթքները պատասխան ստանան մեր սրդերուն մեջը աստվածասունչը մեզի գսե որ երբ աշակերտները Հիսուսի կացին եւ իրեն հարցուցին ինչպես պետք է աղոթենք Հիսուս իրեն ցավ մի աղոթեք Մոյսերուն ոման ինչու համար քանի որ հետանոսները երբ գաղոթեին անոնք չաստվածներու գաղոթեին եւ այնքան գաղոթեին որ գհամոզված էին որ իրենց աղոթած ցևն է որ պիտի մեղկացնե չաստվածները որ անոն գրնան իրենց օրտնեն աստված նոնո գսե անոնց նման մի աղոթեք ասել թե ցեր աղոթներուն ոչ երկայնությունը ոչ ալ բարերը ոչ ալ ցևը որուն մեջ ըտուն գեցած ես ձունգի նստած կամ բարգած կամ ոտքի ցևով ցերկերը դվար կամ ցերկերը դվար դերը գսե ոչ անոնց նման մի աղոթեք բայց դերը գսորվեցնե աշակերտներուն աղոթել եւ ինչ գսորվեցնե իրենց գսե հայր որ
تون یارگی یسیس کو گام کدال لای وایلن یا وایلن یا وایلن. اومن تصور من وقت همار وامش وقت شد همار وامش اسپاز آهات که من گذاهی و آهات آهات که اوریناد منه ورگتار نا آشا گرت نرو نارچه یه مر آرچ آرچه و اینچ بس هوا داد چاله بهت که آهاته یه منشور یسوس چداف چساف آشا گرت نرون آهات که من ور آد آهات که آن بدو بدی تاردا پس یسوس سر وقت یسوس آشا گرت نرون اینچ بس بهت که آهاتن ور ایرنس آهات نر بد غابر تاردا ور ایرن گردن ارس نویل یه آرچین پاره ور هیسوس گسور وقتی اصل یه بیا اوتک اسک اوف هایر ور یارگینگ نس اوف هایر که دک هنرن پاره ور تارتمان مازه انسته آپا هایر گرنان کسل یه ت مر حسالک هایرنوف بیای خوشینگ نه هدفیال سو بود که اوتینگ اوف بابا ور یارگینگ کن مچ نس ایم هایرس ایم باباس ور تون یارگینگ کن مچ نس ایم باباس یس خورس مدنام نه چه مسیر هرکلی بادولی هایریک اینچ بسس ոչ կսեմ իմ բաբա ինչ պես ես, ինչո համար կա իմ հայրիկս, իմ բաբաս է, բայց բաբա պարին մեջ ադ մդերմությունը գա, ադ անգերզությունը գա, բարզությունը գա, որ ուն մեջը կիդեմ ով է իմ հայրս և իրեն գմոտենամ և իրեն իմ բաբաս կգան չեմ։ Սիրելի գորի եղբայրներ, հայրը, երդան որ հայրը գուզե որ ադ գաբտուն ունենաս իրեն հետը, երբ իրեն գմոտենաս, թուն ադ սկացում ունենաս, որ ինք ու բաբադ է, ինք ու բաբադ է, այո կու աստվածը դե, այո կու դեր դիրագանը դե, այո կու պրգիչը դե, բայց նու անեն կու բաբադը դե, բաբադ է, ուրեմն և ինչպես գրնալալ, որ այդ ձևով գրնանք կալ և գրնանք մոդելալ, ուրեմն նույթին մեջ մտնալու թեոլոգիկ ձևով նույթին մեջ մտնալին առաջ թույլ տվեք, որ այս օրինակը ձեր առջևը բերեմ, գիտեք, ամեն ինչ այս օրերուն մեջը Մոնտրեալի մեջ արևը գտնենք և արևոտ ավոր օդ լալ, գուզենք դուրս լալ, գուզենք, որ արևը մեզի տպնա, բայց հետևյալ օրինակը միտքիս մեջ եկավ այնը, որ երևակայեցեք, որ մոլորակը աշխարը, մեր աշխարը, որչապ բզդիկ է, բզդիկ է արևին մեզության պախտադությամբ, ուրեմն ձևոմը շատ ավելի տարբերությունը մեծ է, երևակայի խոշոր ծմերուկմը, գիտես ինչպես հայերը համարը գսիրենք ասանք կտնալ, խոշոր ծմերուկմը և կովը բուլղորի հատիկմը, գիտեք, եթե պախտադենք նե աշխարը և արևը, որչապ տարբեր են իրար, մեր աշխարը, հողը, ասանք բուլղորի հատիկը նման է և արևը գրնա նմանիլ մեծ ծմերուկի մը, երևակայեցեք, որ ուրեմն արևը այնքան մեծ, այնքան հսկա է և իրեն ուրեմն արևին ուրեմն ինչպես կսենք, իրեն լույսի ասանք գայծակները, իրեն սուրճը 360 դիգրեյով ամեն գողմը, աստևով, աստևով, այստով, ամեն իրեն սուրճը արևին ճանակայտը գերտը ամեն գողմը շատ զորավոր ձևով։ Եվ այս ամեն ճանակայտները, որ գերտան արևին փայլունդյունը, որ գուկա բզդիկ ասանք աշխարը մը գա, որ բուլղուրի հատիկի մը նման է, և գուկա և գտնա այս աշխարին, որուն մեջ ես և տուն ներգա ենք, և այս արևին լույսը, որ գուկա մենք գերազենք ունենալ և գերազենք, որ ադի մեր մեջը կա։ Երևակայի, եթե բոլոր աշխարի մարդկությունը արևի արջև գենան և սեն արև գուզենք արնել այսօր, և եթե երևակայի բոլոր աշխարի մարդիկները մեկ օր ամեն դեղ ծորեգը լա և ամեն 7 միլիարդ բնակչությունը ամեն նիս արևին արջևը գենային և արևին լույսը ճարակայտը մեզի տպնա, գրնաս երևակայել, բոլոր արևին ճարակայտին լույսին գարելիությունին 1% նույնիսկ բիչի ներգայացն է, արևը գարելիություն ունի 50-100 չապ բնակչությամ արև հասցնել, նույն ադեն առանց որ կեզմ է և ինձմ է մեկ գատիլ արև չի վաքսի։ Սիրելիներ, մեր երդանվոր հայրը, օրտնող հայրը այնքան արադությամբ օրտնություն ունի ինձ և քեզի համար, որ նույնիսկ եթե ամենն իսկ առնենք մեր օրտնությունները, երնավոր հորը կով թեր օրտություններ պիտի ըլլան ինձ և քեզի համար, թեր օրտություններ պիտի ըլլան անսահման ձևով, անոր համար է, որ այդ աղոտքը, որ Հիսուս գսորվեցին է աշակերտներուն, գսե երբ պիտի աղոտեք, խնդրեցեք,
կուգամ կտողլա երկինքին մեջ, ինչպես երկրի վրա, ուրեմն երկան պարակ խոսքեր չկան, խնդրանքներ են, միան խնդրանքներ են, առաջին մասը խնդրանքներ, որ դերը պարավորվի, իրեն գամ կլա, դերոչ անունը մեզ արելու համար, երկրորդը մեր պետքեր ունամ ար, դերը մեր հանցանքները, ինչպես մենք գներենք, եւ այլն, մեր ամեն օր հացը դուր, եւ այլ ձևում խնդրանքներ են, մեր պետքը դուր մեզ, ինչ որ պետք ունենք, հացը, ուտելիքը, քորձը, առողջությունը, եւ այլն, եւ այլն, մեզ մեղքի մեջ մի առաջնորդ էր, ուրեմն միան խնդրանքներ են, աստիմ է, մի քանի համարվա մեջ Հիսուս ծորվեցուց, որ անոնք խնդրեն թիմեն, ինչու համար, քանի որ Աստված գուզե դալ, իրեն զավակներուն գուզե դալ, ինչ դեմ որ մեզի կարգիր է, որ գրնանք արնել, գիտես ամեն այդ մեր խեղջին մեջը դատապարտությունը, որ սատանան միտքին մեջը գտնե, քեզի ասելով, ո՛, դու արժանի ես աղոթելու, կխորիս որ դու ամեն պայմանները լեցուցիր աղոթելու համար, կխորիս որ այս շաբաթ բավական սուրբ յանքը ապրեցար, բավական սուրբ իրքդ գարտացիր, բավական լավ քալեցիր, քո հոգևոր յանքի մեջը, որ գնաս համարձակություն ունենալ, Աստծո առջև գնալ և անգերձությամբ խնդրել իրեր մեջ, ինչ որ պետք ունես, ուզեմ քեզ ասել, սատանային խապկաններ են մեկն է, որ զրգե քեզի Աստծո օրդություններն, անշուշտ պետք է սուրբ իրք գարտանք, պետք է սուրբ յանք ապրենք, պետք է դերոջը երեսը փնտրենք, անշուշտ, բայց անոնք չեն, որ պիտի ընեն թույլ տան, որ Աստծո սիրտը պիտի մեղկանա քո վրա և քեզի ավելի պիտի օրդնեն, ոչ, Աստված գուզե քեզի օրդնել, պարզապես, քանի որ դու գիտես ինք ով է քեզի համար, երբ իրեն գմոնենաս, պարզապես, երբ դու գիտես դու ով ես իրեն համար, և գիտես Ռոմեացիս գիրքին մեջ 5-րդ գլուխը առաջին համարը մեզի հետևյալը գսորվեցն է, մենք արտարացած լալով հավատքով խաղաղություն ունենք Աստծո հետ Հիսուս Քրիստոսի ձեռքով, արտարացած լալով հավատքով մենք խաղաղություն ունենք որուն հետը, երնավոր հորը հետ, ինչ միջոցով, Հիսուս Քրիստոսի միջոցով, ուրեմն մենք խաղաղություն ունենք, իմ ասել է թե բայց նեղված չես ալ Աստծո հետ, Աստծո հետ խաղագրն ասել, երբ մեկում հետ նեղված ես, նեպամը չես խնդրել իր մեջ, երբ մեկում հետ հարց ունես, համարձակություն չես ուներ, չես ունենար իր մեջ խնդրանք մը կամ սերվիս մը խնդրելու, բայց մեկում հետ ոյ մեկ հարց չունես, այն ադեն գրնաս երտալ իր մեջ պամը խնդրել, և այս համարին համեմատ թուն, որ Հիսուս Քրիստոս ընդունած ես, իբրև դեր և բրգիչ աբաշխարած ես, և դերոջը գբատկանիս, այս համարին հիման վրան գուզեմ քեզ ասել, թուն Աստծո հետ ոյևէ մեկ հարց չունես, գնաս Աստծո մոտենալ, գնաս երնավոր հորը մոտենալ բարձ ձևով խնդրելու, ինչու համար, քանի որ գիտես, որ Հիսուս Քրիստոս խաչին միջոցով խաղաղություն ստեղծեց քու և երնավոր հորը մեջը, քեզի հաշտեցուց, մեզի հաշտեցուց, Հիսուս հաշտեցուց մեզի մեր երնավոր հորը հետ, անոր համար հաշտենք հիմա իրարը հետ, նույնիսկ եթե գադարյալ չենք, հաշտենք, գրնանք մոդենալ Աստծո, գիտնալով, որ Աստված մեզի չի տեսներ մեզի, ինչպես որ ենք, բայց Աստված մեզի գտիդե Հիսուս Քրիստոսի միջոցով, ուրեմն Աստծո ագնոցները Հիսուս Քրիստոս է, երբ դու Հիսուս Քրիստոսի մեջ ես, Հիսուս քեզի չի նայ, Աստված քեզի չի նայ, Հայր Աստվածը, Հայր Աստվածը Հիսուսին գնայի, և երբ գտեսնեք քեզի իրեն մեջը, գտեսնեք քեզի ծածկված Քրիստոսի արյան մեջը, գտեսնեք քեզի օրտնված ամեն Քրիստոսի խոստումները մեր մեջը, անոր համար քու հետը հարց չունի, քու հետը մոյեմ մեկ պրոբլեմ չունի, երնավոր հայրը, ինչ համար, քանի որ քեզի գտեսնե Քրիստոսի մեջ, անոր համար դու գրնաս խաղաղս կալ, որ չապ ադեն, որ դու նար քու անցդ Քրիստոսի մեջ գտեսնե, որ չապ ադենար դու նոր կուգեցված կդ, կու եսի դ մեջը չէ, կու գարելությունի դ մեջը չէ, կուգեցված կդ միմյան Քրիստոսի և Քրիստոսի խոստումներուն մեջն է, ուրեմն Հիսուս Քրիստոս է, որ մեզի գմեացն է Աստծո աչքերը իրեն նրան գուկան, և երկու աչքերը Հիսուս Քրիստոսի մեջ են, այն ադեն թուն գաբրիս խաղաղությունը և հաշտությունը լմանցևով Հայր Աստծո հետը, ուրեմն գայնադեն խաղաղության մեջ կգտնվես, համարձակությամբ կգնաս երնավոր հորը գալ, առանց դատապարտությամբ, ինչու համար, քան երնավոր հայրը քեզի գտեսնե օրտնված Քրիստոսի մեջ, մեզի Հակոբոս գիրքը հետևյալը գսե, եթե ձեզ մեկը
առաջին գլուխ 5-րդ համարը։ Եթե ցեզ մեկ իմաստությունի բագասությունն հետո երնավոր հորմեն խնդրե բարձաբես եւ ինք արադաբես գուդա առանց մեգում հանդիմանելու, արադաբես գուդա առանց հանդիմանելու։ Ասել եթե մեկ, եթե մեկը իմաստությունի պետք ունի, եթե մեկը հավատքի պետք ունի, ուրիշ դեր Հիսուս աշակերտները հավատ խնդրեցին Աստուծո, Հիսուսը, եթե մեկը ինչ որ պետք ունիս, եթե իմաստության պետք ունիս, եւ հավանաբար որ կգնանք հասկանալ եւ մեդը մտնել եւ յուրացնել մեզ այս պատկամը, պետք ունենք Աստծո իմաստության, պետք ունենք Աստծո խոնարհության եւ պետք ունենք հավատքի, որ կգնանք ըմբռնել այդ ճշմարտությունները մեր կյանքի մեջ, եւ ոստի մեզի գսի Հակոբոս Կիրքին մեջ գսի, եթե մեկը պետք ունի, թող խնդրե, եւ դերը գուտա առանց մա ատրելու քեզի, առանց քո անցանքդ քո երեսիդն է դելու, առանց քեզի ասելու, գիտես անցյալին արդեն քեզի օրտնեցի նորեն, ինձ մեկը խնդրես խոր, Աստված բնավ չսեր քեզի, քեզի օրտնեցի եւ տուն անհավատարիմ գտնվեցար, չես ամճնար գոր նորենի համար, չես կուկագոր, ոչ, առանց միատրանքի, երբ տուն Աստծո մոդենաս, երբ խիղճս տուն Քրիստոսի մեջ ես, Քրիստոսի մեջ կեցած ես, երբ գխնդրես, դերոջ աչքերը կուրացնլալ, դերոջ աչքերը Քրիստոսի մեջ կլա, եւ Քրիստոսի երբ գտիլեհոն, քեզի կդեսնե Քրիստոսի մեջ, եւ երբ քեզի Քրիստոսի մեջ կդեսնե, այն ադեն քեզի մեղավոր չի դեստեր, ինչու համար, քանի որ ադ անեցկը, ադ մեղկերը, որ կուրադեին, արդեն Քրիստոս մերավ, խաչի նրան անոնց համար, Քրիստոս հարություն արավ, եւ Քրիստոս հաղթական է, եւ աս Հայր Աստվածը, երբ քեզի գնահի Քրիստոսի մեջ, քեզի հաղթական կդեսնե, քեզի անմեղ կդեսնե, քեզի սուրբ կդեսնե, մեղքերը չի դեսներ, հանցանքները չի դեսներ, քանի որ Քրիստոս խաչին մեջ արդեն գրեց անոն քեզի համար։ Սիրելի եղբայր քույրիկ, դերը չի մեղատրել, երևակայ ինչ մեծ հարստություն կա, երբ տուն աղոթքի մեջ կուկաս, սիրդդ ազատ, երբ կուկաս երնավոր հորդկով քիդես, որ քեզի չի մեղատրել գոր, գրնաս խնդրել, գրնաս դիմել, գրնաս իրեն մոդենալ հանգիստ ձևով, քիդնալով ով է ինք, եւ գրնաս հանգիստ ձևով խնդրել իրեն մե։ Ռոմայեցիս կիրքին մեջը 8-րդ գլուխը 31-րդ համարը մեզի հետևյալը գսե։ Ինչ միցենք այս բաներուն համար, եթե Աստված մեր հետն է, ով գրնա մեզի հագարակը լալ, եթե Աստված մեր հետն է, ասել եթե մեկը չի գրնար քեզի հարագարան, որը բարակա, ոյ մեկ դժվարություն, ոյ մեկ հիվանդություն, բամը չի գա, որ քեզի հագարակ լա։ Եվ ինչ գսե մեզի 32-րդ համարի մեջ, Ռոմայեցիս 8-րդ գլուխը, ինք որ իրեն միածին որդին չի խնայեց, բայց հանցնեց անի մեզի համար, ինչպես ինք բիչի դա նաև քեզի ամեն բան իրեն հետը ալավելիով։ Այստեղ եւ մեր անցյալ 3 շաբթի սերդեցինք մեր սերդողության մեջը, 3 շաբթի երգուն այս նույնը, այս համարը, Աստված իրեն ողորմության մեջ եւ քո սիրույդ համար իր միածին որդին տվավ, մեկ ադիգը, ոչ թե ավելորդը, մեկ ադիգը տվավ, որ տուն գրնաս կյանք եւ ալավելի կյանք ունենաս, որ տուն մաս կազմես եկեղեցին, որ տուն գրնաս ճարանկել այդ դեղը, որ երնավոր Հայրը երկինքին մեջ կպատրաստե քեզի համար։ Աստված բամը չի խնայեց իրեն թանկագինը, իրեն արժեկավորը, իրեն մեկադիկը, իրեն որդին Հիսուս Քրիստոս ղրգեց աշխարհ, քանի որ քեզ եւ ինձի կսիրե, եւ ցկեց որանի խաչապայրին վրան մերնի, որ ես եւ տուն իրեն հավատալով մենք կյանք եւ ալավելի կյանք ունենանք Հիսուսի խոստումին համեմատ։ Հոստեղ մեզի գսե, ինչպես ալավելին ար քեզի վիճիդա։ Ասել եթե այս ամեն խոստումները մեզի հավատքի մեջ կբահեն, մեզի կհամոզեն, որ գրնանք քալ Աստծո եւ ուրախությամբ եւ արադությամբ գրնանք թիմել Աստծո, առանց ոյևէ մեկ ձևով ամճնալով, քաշվելով, կամ մենք մեզի բզդիկ ըսկալով, կամ չնչին ըսկալով։ Անոր համար սիրելի եղբայր, սիրելի քույրիկ, սիրելի հնգնթիր, սիրելի անց որդուն, ուր որ եսն է համայն աշխարհին մեջ այս վայն, եթե մտիկ կնես կոր ինձի, համարձակություն ունեցիր Աստծո առջև գալ հանգիստ ձևով, իրեն խնդրելով, գիտնալով, որ քո ապա Հայրդ քեզ գսիրե և քեզ բիդի օրդնե։ Ուզեմ վերջացնել
այս պատկամս մեկ համարձ է արջևը բերելով։ Սուրբ Գիրքը մեզի կխոսի անցյալի մասին, որուն անունը մեկ անգամ հիշված է, միան Ջաբեթ անձնավորությունը։ Եվ ասի իրեն պատմությունը մեզի պատմված է առաջին ուրեմն քրոնիկ գիրքին մեջը, ուրեմն 4-րդ գլուխը 10-րդ համարին մեջ։ Հետևյալը մեզի հոնդեղ գրված է. Ջաբեթը ուրեմն Աստծո գանչեց իրեն ասելով. Ինձի օրդն է, և կորտնությունը անսահման ձևով իմ վրա ստապե, իմ ցերկը իմ վրա ստողլա, և ինձի չարեն թուն պաշտպանե, որ ես դարաբանքին մեջ չի գտնվիմ։ Եվ համարը կվերջանա, երեք գետ գա, և համարը կվերջանա այս խոսքով, և Աստված դվավ իրեն ամեն ինչ, որ խնդրեցիր է, բարձ աղոտքմա, բայց աղոտքմա, որ հաստատված էր ոչ թե իրեն բարերուն վրան, ոչ թե ցևին կամ ցևագերբության վրան, ոչ թե շիդակ նախատասություններուն վրան, բայց ադ հավատքով, որ ով է ադ անձը, որուն իրեն աղոտքը կբարձրանար։ Սիրելի եղբայրքու, ինչ հարուստ նույթ և ինչ նույթ, որ գրնա փոփոխություններ բերել մեր մեջը, ինչ օրդնություն կգրնա բերել մեր մեջը, երբ մենք համարձակությունով կխնդրենք և կխնդրենք իսկապես Աստծո օրդնության համար և մեր օրդնության համար, իրական օրդնության համար, երբ Աստծո առջև գուգանք, երբ մեր միտքին մեջ երկու ձևով բաշնված ենք, շատադեն Աստծո գուգանք փամը կխնդրենք, բայց նրանեն չենք գիտեր, եթե ինչ որ կխնդրենք, որ իրական գուզենք, չենք ուզեր, թույլ տվեք, որ այս օրինակը ցեզի բերեմ, երբ նոր հովիվ էի, մի քանի ամիս ձևոր հովիվ էի, 30 տարի են ավելի է խոսքս, այցելություն մը գնեի ընտանիքի մեջ և քույր ադունին մեջ ինձսավ, բատվելի գրնաս աղոթել, որ փշշկվիմ, և ես ար նոր հովիվ, հավատքով լեցվավ, սխանտավար, բոլոր սրդով, ինչ որ կիդեի, ինչ ձև որ կիդեի աղոթել փշշկության համար, այն ադեն ըրի, սիրդը ստապեցի, դերոջ առջև, արցունքներով խնդրեցի, որ դերը բժշկի այդ անցին, և հազիվ աղոտքս վերջացա, անցի ինձսավ, բատվելի նորեն աղոտք մը ունիմ, գրնաս հաջիս նորեն խնդրել Աստուծ մեր, որ ինձի օրդն է, ինչ է, սավ գիտես, գարավարությունին կովը քնություն մի դանցնեմ երկու օրեն, և եթե ինձի դեսնենն է, որ բավական ոտքս ծավի մեջ է, և քիչ մանտամալույց, եթե ինձի կդնանն է, գրնալ լալ, որ ինձի դարեգան, ուրեմն ամսական դան, և մինչև կյանքիս վերջը փող գրնամ ստանալ, հոնդեղ ծերկերս գոդրվեցան և կամ տվեցա, ուրեմն սիդեր ես ար հիմա շվարեցա, ինչ բիդահոտեմ, որ դուն պժշկես այս անձը, չենի բիդահոտեմ, որ պավագան հիվան տլլա, որ ինք գարավարդյուն են տրամ գրնա արնել։ Հիտեք, մեր ահոտքները թող անգերծտլան, թող կիտցիր կուսրդիտ մեր ճիշտ ինչ կուզես, դերոչմեն, կիտցիր ճիշտ ինչ կուզես, կու սիրդդ բաժանված թող չլլա, սիրդդ թող հստակ ձևով պապակի ինչ օրդնություն տուն պետք ունիս, Աստծո կողմեն, քեզի համար, գրնալալ քորձիդ համար, գրնալալ ընտանիքիդ համար, գրնալալ զույգիդ համար, գրնալալ ամեն բարականերուդ համար, ինչ է այդ օրդնությունը, որ թուն գուզես, ադոր մեջը գեցիր, խնդրե համարձակությամբ, բարձությամբ Աստծո առջև մոտեցիր, և թիմե իրեն, և ցկե, որ դերը քեզ օրդն է, եկեք աղոթենք, սիրելի եղբայր քույրեր, հավատքով մնանք, օձումի դակ մնանք, և դերոջ մեն ստանանք, ինչ որ դերը քեզի կուզե տալ հիմա, երդան որ հայր փառք ուզեմ տալ քեզի շնորհքի համար, ներգայությանը համար, զորության համար, ամեն ինչ որդուն պատրաստած ես մեզի համար, որդուն կուզես մեզի տալ անսահման ձևով, դեր գիտես մեր սիրելի եղբայր քույրերը, որ հիմա իրարու հետ աղոթքի մեջ ենք, դեր գաղոթեմ, որ օրդնես իրենց քորձերուն մեջը, օրդնես իրենց դեր առողջության մեջը դեր, օրդնես իրենց անկորձության մեջը, եթե կան որ քորձ կպնդրեն դեր, օրդնես իրենց դունին մեջը, եթե կան որ դուն կպնդրեն գոր, եթե կան որ նեղության մեջ են, օրդնես իրենց զույգին մեջը, օրդնես իրենց դեր իրենց զավակներուն հարաբերության մեջը, օրդնես իրենց երգիրին մեջը դեր, օրդնես հայրենիքը, օրդնես դեր մեր ժողովուրդը, մեր ասկը համայն աշխարի մեջ, դեր օրդնե քու ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը մանավանդ երգիրներուն մեջ, որ հալածանքի մեջ են, դեր օրդնե ամեն անոնք, որ իրենց ցերկերը
Քրիստոսի արյան մեջ լվացված քեզի կբարձրացնեն դեր եւ քո օրհնությունը կխնդրեն իրենց ցանկերուն րանդեր Թվիր այս բահին դեր այցելե եւ փարավորվիր դեր եւ դուր որ ադ օրհնությունը որ մեր մեզի պիտի դաս դեր ադի մեր վգայությունը դառնա մեր շրջանագին մեջը եւ մեր օրերուն մեջը որ մեզի կուտաս որ ապրինք այս աշխարհի վրա դեր այցելե թվիր եւ օրհնե ամեն մեկան հատ եւ ամեն մեկ ընտանիք Հիսուս Քրիստոսի անունով գաղտեմ փառքը քեզի լադեր հիմա եւ հավիտյան ամեն դեր օրհնե սիրելի քույր եղբայրս դերո բահեկես եւ դերոց օրհնությունը դերոց ներգայությունը դերոց շնորհքը դերոց արևը փայլիկու եւ քո ընտանիքիդ եւ քո կարտաս կերտաստանի դրան Հիսուսի անունով օրհնվեցեք ցտեսություն դերո բահեկես Ես աշխարհի փառավոր ես եւ օրդնյալ հա
դեր ես։